Կուտակված հարցեր, ամեն մի հարցունի մեկ պատասխան, այս ֆիլմը ընդհանրապես եւ վերջերս չեմ ցանկանում խոսել եւ մեր կողմից եւ իմ կողմից չեմ ցանկանում խոսել, քանի որ սխեման ձեզ տրվել է, պետք է հասկանաք, թե ինչպես է կարվում այդ շորը կամ ինչպես է եփում այդ ճաշը դրա համար, այլևս իմաստ չուներ։ Իսկ քանի որ կուտակել եք հարցեր եւ շատ պահանջել, խնդրել, որպեսզի այդ հարցերի պատասխանը լինի, դրա համար այսօր փորձում եմ նույնպես մեկ ֆիլմ ներկայացնել, եւ եթե կլինի հրատապ հարցեր կամ լուրեր կենտրոնից, երկու կենտրոններից կամ մեր կենտրոնից կամ նաեւ աշխարհի կենտրոնից, այդ դեպքում կասվի ձեզ նորությունների մասին, իսկ մնացածը դրանք արդեն ինչպես ամեն օր Երևանում, թե աշխարհում է ծեցում, ծեցված հարցերին, դրա համար չարժե խոսել։ Այժմ խոսենք հարց համար առաջի հրդեհի մասին։ Երբ այս դեպքը տեղի ունեցավ, մեր Սուրենը գտնվում էր Հայաստանում և նա անմիջապես այստեղ նկարահանումներ և տեղանքը ուսումնասիրելով, մեզ ամեն ինչ արդեն երկրորդ օրը պարզ էր, թե այստեղ ինչ է տեղի ունեցել։ Մարդիկ նույնիսկ 10 հարկանի շենքում վարվելու դեպքում փախչում են, և եթե կրակը, տակությունը կամ նույնիսկ վարվողի այդ վարվածի այդ ձայնը կամ առաջինը, ով է մոտ եղել կրակին, վարվողի ձայնից հետո բոլորը քնած են եղել կամ չեն կարողացել այդ երկաթե մահճակալներով կամ սեղանի ոտով կամ այլ միջոցով պատուհանը նույնիսկ այս թույլ պատերը քանդել և դուրս գալ, ապա դա արդեն սրիկայություն է այն մարդկանց կողմից, որը սա կատարել են։ Իրականում ինչ է տեղի ունեցել։ Իրականում քնեցրել են այս տղաներին, ինչպես գիտենք, և սովետական միության ժամանակ և այսօր, որպեսի սեքս կարողությունները մարեն, ճաշի թեյի հետ տալիս էին տարբեր դեղամիջոցներ և բանակում և բերթերում, նույնը այսօր նաև այս տղաներին տրվել է քնաբեր, բոլորը միասին քնել են, որից հետո կատարել են այրում և հեռացել այստեղից։ Ինչի համար է սա կատարվել, այդ ղեկավարը կամ այն անձնավորությունը, որը սա կատարել է, միգուցե նաև զինվոր Նիկոլի կոմից նշանակված, ինչ է սա կատարվել։ Սա այլ բացադրություն չունի, քանի որ եթե Նիկոլը վախից հենց առաջին օրը խոսում է, որ սա ինչ է իրենից ներկայացել, ապա դա խոսում է նրա մասին, որ հենց իրեն կատարած գործն է այս բոլորը։ Իրականում ինչ է տեղի ունեցել։ Վլադիմիր Վլադիմիրիչը զանգել է Նիկոլին, ասել այդ տղա Զանգեզուրը արագ հանձնի և Վլաչինի հարցը չբարձրացնես այնպես, որ եթե Հայաստանում ստիպում են, կբարձրացնես Եվրոխորհրդում այս ձևը։ Նիկոլը այդ ամենը կատարել է, նաև այս դեպքը կատարել է Նիկոլը նրա համար, որպեսզի այլ զինվորներ սարսափի մեջ փախչեն բանակի, չգնան բանակ, ծնողները վերցնեն, փախչեն Ռուսաստան գնան և Հայաստանի հանձնումը հեշտ լինի։ Միակ և ճշգրիտ պատճառը սա է, և հրդեհի պատվիրատուն, որի հայերի ձեռքերը հասնում է, դա Նիկոլն է։ Սա 15-ի ծնողներին, բարեկամներին և հարազատների և ընդհանրապես այն երիտասարդներին, որոնք կենդանի են։ Այս երիտասարդները արդեն աշխարից հեռացել են, իրենց հետ տանելով այն ամենը, ինչին ընդունակ էին, այլևս նրանք չկան, եթե դուք երկնքում կամ որևէ տեղ փորձում եք փնտրել, նրանք չկան, նույնը վերաբերվում է ծնողներին, այսինքն նրանց ընդհանրապես վերասրել են աշխարից, իսկ աշխարից վերացնողներին, եթե չկա վրեժխնդրություն կամ չկա պատվի հարց, ուրեմն դա ողորմելի, անմարդկային իրավիճակ է։ Այսքան այս հարցի մասին,
Ես չեմ ասում, թող ինձ ներեն ծնողները, հարազատները կամ այլ երիտասարդներ, որոնք նույն ճակատագրին կարող են արժանանալ, քանի որ Նիկոլի դեմ ոչինչ չի կատարվում, քանի որ ես խոսում եմ ճշմարտությունը, իսկ ճշմարտության համար չկա ասելիք, որ ինձ ներեն. Երկրորդ հարցը Բերձորի միջանցքը. Ինչի Բերձորի միջանցքը փակվեց և նորից այս մարդու անունը նախորդ ֆիլմում նշել եմ, հիմնական այս մարդն է, որը անգլիացիներին ընդհանրապես արթնացրեց ներկայացնելով Պյոտր առաջինից մինչև օրը Ստալին, գերմանացիների հետ կապը, Պուտին, գերմանա-թուրքերի հետ կապը, Պուտին, Թուրքիայի, Չինաստանի եւ Ղազախստան եւ այլն դրանց հետ կապը միավորումը։ Ամեն ինչ այս մարդն է ներկայացել, որի անուն ազգանունը ռուսերեն այսպես է, նա այժմ գտնվում է Ֆինլանդիայում, որից հետո կմեկնի Շվեդիա եւ կանհետանա։ Եվ այս մարդը այդ ամենը ճշգրիտ տվյալներով հայտնել է անգլիացիներին։ Եվ անգլացիների մի անգամից 14 թվականին, եթե մեր նկատմամբ 18-ին տրամադրված էին բացասականապես, ապա մի անգամից սա միակ շանսն է հայերիս համար, եւ որ նրանց եւ մեր շահերը համընկնում են։ Եվ այստեղ Բերձորի միջանցքը կմնա փակ նրա համար, քանի որ ունեք Նիկոլ և Արցախում ունեք այդ ղեկավարների, քանի որ նրանք չեն բարձրացնում այն հարցը, թե իրական հարցը որն է, այսինքն, եթե վերցնենք Եվրամիությունը կամ Միացյալ ազգերի կազմակերպությունը որպես ծնողներ, եթե երեխան գնում է և ասում, որ երեխան, Նիկոլը գնում է և ասում, որ Ալիևը իմ հետևը ճմթում է, նրանք ասում են այլևս չճմտես, բայց դա հարց չի, որ եկել ես ծնողին մոտ, այսինքն Նիկոլը չի ներկայացնում, որ մեր ազգաբնակչության մի մասը, որը գտնվել է և գտնվում է հայկական էթնիկ իրենց հողում, այսինչ թվականին ռուսների կեղտոտ ձեռքով հանձնվել է Ադրբեջանին, մեր ազգաբնակչությունը ցանկություն չունի իր էթնիկ հողից հեռանալու, և ուր պետք է հեռանա, մի մասը հեռացել են, և այսօր դրանք գտնվում են սովամահության սպիտակ գենոցիդի տակ, եթե հետպես ներկայացնի ուրիշ բան, բայց եթե նա գնում է ասում, որ հետևը ճմթել է, օգնեք ինձ, դա ծիծաղելի հարց է, և հենց այդպես ներկայացնում են Մոսկվայից տալիս, թե ինչ պետք է խոսեն Հայաստանում, դրա համար 150,000 արցախցիներդ կամ հայաստանցիներդ կամ 10 միլիոն հայերդ, եթե մտածում եք կա այլ միջոց, բա ինչի չի Ֆրանսիան, Անգլիան և Եվրոմիությունը այս ամենը տեսնում, եթե երեխան լացում է, ապա երեխան պետք է ասի ինչի համար է կոնկրետ լացում, ոչ թե ասի լացում եմ, կանգնեցրու իմ լացը։ Եվ հենց այստեղ է թաքնված ամենամեծ այսօրվա հայերիս համար ընդհանրապես, այս հարցը շատ ուշադիր լսեք, շատ ուշադիր։ Հարց համար երրորդ, Մեծ Բրիտանիայի խորհրդարան, ճիշտ է, ոչ Մեծ Բրիտանիայի նորընտիր թագավորը և ոչ էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներից այդ տոնով չեն խոսի, ինչ որ Մեծ Բրիտանիայի խորհրդարանում տեղի ունեցավ, այսինքն մենք վերցնում ենք այստեղ միայն երկու նախադասություն, որը բավական է, Արցախը և Նախիջևանը միշտ էլ հանդիսացել են հայկական տարածություններ, և
բոլոր ժամանակներում այդտեղ բնակվել են մեծամասնությամբ հայեր. Այս երկուսը բավական է. Սա ինչ է նշանակում? Ինչի Բրիտանիայի խորհրդարանը խոսեց այս մասին? Հիմնական այս ֆիլմը սրա մասին է. Ինչի նա խոսեց եւ այս հարցի վրա շատ հարցեր են տվել. Ես նշեցի հենց առաջին հարցի ժամանակ, երկրորդ հարցի ժամանակ Սիմեոն Վասիլևին, որը բրիտանացիներին տվել է այն սխեման, որով ցանկանում են երկու բարբարոս ցեղախմբերը, Ռուսաստան կոչվածը եւ Թուրքիա կոչվածը, միավորվել եւ դառնալ հակակշիռ անգլիացիներին։ Եվ նրանք, հասկանալով, որ Հայաստան-Վրաստանը դա նրանց բաժանարար գիծն է, հետագայում Աբխազիա, Սոչի եւ այլն Սև ծովով ուկրաինացիների հետ միասին, վրացիների հետ կկտրեն, Ռուսաստանը կմնա ընդհանրապես միայն իրենց կողության տակ եւ ցույց են տվել ինչպես կբաժանվի։ Եվ հարցը այստեղ նա է. Եթե ես տերս խոսում եմ այդ մասին, որ դա քո հայիդ հողերն են եւ հայերդ եք այդտեղ միշտ բնակվել, որ ժամանակներից մենք հիշում ենք, սա ինչ է նշանակում? Սա ում է ուղված այս խոսքը? Այս խոսքը ուղված է Նիկոլին եւ Նիկոլի տերերին, որ այ ոչխար, կամ մեր այս ձևով, ասած ձևով բարձրացնում ես հարցը, կամ ձեր ճակատագիրը շատ սարսափելի է լինելու։ Եթե դու կու Պուտին տիրոջ հետ փորձում ես մեզ մանյովրել, ապա քեզ եւ ընտրած հայերի եւ Հայաստանի եւ քո եւ կու Պուտինի ճակատագիրը շատ խիստ է լինել։ Սա դա է նշանակ։ Եվ դրա համար Հայաստանի այսօր ցանկացած ղեկավար, որը թուրքերի հետ առու ծախի մեջ է եղել, նրանց պետք է հեռացվի, Նիկոլին պետք է հեռացվի, պետք է նշանակվի այնպիսի մարդիկ, որոնք մակում բարձրացնեն այս հարցը, եւ նաեւ շեշտեմ, որ Բրիտանիայի խորհրդարանում բարձրացվել է նաեւ այս հարցը, քանի որ մենք միակը չենք, որ պնդում ենք, որ մենք եղել ենք եւ դա մեր տարածությունն է, եւ այդտեղ բարձրացնել մակի դատարանում այդ հարցը։ Իսկ հակառակ դեպքում ինչ խաղ որ խաղում է Նիկոլը, սա ոչ միայն Նիկոլի վրա, այլև հայաստանցիների վրա շատ ծանր է նստելու, գերեզմանաքար է լինելու բոլորի վրա։ Հասկացեք այս հարցի մեծության եւ վտանգավորության եւ նաեւ հայերին օգնության աստիճանի հարցը։ Ուշադիր լսեցիք եւ այլևս այս մասին չանրադառնանք, չասեմ։ Հարց 4. Ռուս օլիգարխների ճակատագիրը։ Ռուս օլիգարխների ճակատագիրը դա հենց սկզբից էլ պարզ էր։ Անգլոսաքսերը ինչ կատարեցին։ Նրանք Պուտինին Գերմանիայում այդ պրապորչիկին սովորեցրեցին, ինչպես Ստալինին, ինչպես Լենինին, ինչպես Գարբաչովին, ճիշտ է, Գարբաչովին Ռուսաստանում, կամ մյուսներին, Պյոտրից սկսած, Եկատերինա եւ այլն։ Միայն Եկատերինան հակաճառվեց, Եկատերինային տվեցին այդ դեղամիջոցները, ինչպես մեր հայ զինվորներին սպանեցին, իսկ նրան տվեցին այնպիսի դեղամիջոց, որ նա ունենա մեծ սեռական ցանկություն եւ վարկաբեկվի ծիու հետ, եւ որից հետո էժան գնով կրոշներով վաճառեց Այլասկան։ Իսկ սրանց հետ ինչ է կատարվել, ինչպես նշել եմ, ամբողջ աշխարը դա պատկանում է նրանց, անգլիացիներին, նրանք են տերը, մենք միայն աշխատող ենք նրանց համար, ուրիշ ոչինչ։ Այդպես է հայերի տիրապետության
ոչնչացումից հետո աշխարը անցել է այդ մեթոդին եւ դա այդպես է եւ պետք է համակերպվենք դրա հետ եւ համաձայնվենք քանի որ եթե մենք նրանց հետ չհամագործակցենք չհամաձայնվենք ապա լինում ենք լրտեսի լրտեսի ճորտը ինչպես հիմա Հայաստան եւ Պուտինին դնելով սրանց բոլորին հավաքելով մի մասը փախավ արագ Անգլիա եւ այլն մի մասը Ռուսաստանում է այսինքն ինչ կատարվեց Ռուսաստանը իրենից ներկայացնում է Մենդելեևի Աղոսյակի էլեմենտների հումքի աղբյուր հումքի կարելի ասել շուկա եւ այդ շուկայում անգլացիները վաճառելով Պուտինը իր մտերիմներ ստեղծեց եւ այդ մտերիմներին տվեց այդ տրիլիոնների մի մասը ինքը եւ դրանք հավաքվեց մի խում մարդկանց ձեռքում, որոնց անուն ազգանունները եւ գումարների քանակը եւ որ արտասահմանյան երկրներում ունեն, անգլացիները հոփ ստոպ են անում եւ դրանով փակվում է հարցը, սրանք աշխատեցին, նրանք իրենց գումարները վերցրեցին։ Ահա թե ինչպես է աշխատում Անգլիան եւ ինչի համար այս ոչխարին դրեցին, որպեսզի այդ հարցը կատարեն։ Պուտինի իրական առաջադրանքը, ամենամեծ առաջադրանքը դա արդեն Պրինց ժամանակ Չարլզը արդեն ասել էր 2005 թե 8 թվականին, որ Պուտինը կլինի երրորդ համաշխարհայինի Հիտլեր։ Այսինքն Պուտինը պետք է ատոմային զենք օգտագործի։ Հնարավորությունները ատոմային զենք պետք է օգտագործի Լեհաստանի, Պոզնա, Կրակովի վրա, Կիևի վրա, մի քանի սոցերկրների մայրաքաղաքների վրա կամ խոշոր կենտրոնները, որտեղ մարդիկ ոչնչանան։ Եվ մյուս կողմից հնարավոր է նաև Պակիստանի վրա հնդկացիներին օգնելու համար իրեն գցեն։ Այստեղ ոչ թե Պուտինը խաղում է իր եւ Էրդողանի խաղը, տերերի հրահանգը նույնպես պետք է կատարի, որպեսզի ինքը չոչնչանա։ Դրա համար այսօր նախապատրաստում են աշխարհին, որպեսզի դրանից հետո Բուխարեստ, Բուդապեշտ եւ այլն այդտեղ այդ զենքերը գցելուց հնարավոր է նույնպես գերմանական մինչև Ֆրանսիա եւ Անգլիա այդ երկրների մի քանի մեծ քաղաքներում փոքր մասշտաբի որպեսի միայն ավերացություններ մահեր շատնի։ Քանի որ Եվրոպայի բնակչությունը չեն կարող այլ ձևով կրճատել։ Սա է հիմնական պատճառը, որ դեռ Պուտինին թողնում է, որպեսի վերջնականապես կատարի իր առաջադրանքը, որի համար նա նշանակվել է։ Եվ այստեղ Պուտինը փորձում է շրջանցել և նրանք լավ էլ հասկացել են հենց Հայաստան-Վրաստանի հարցով, որպեսի միացյալ և ամրապնդի իր հետևը և Թուրքիան միանգամից ռուսներին օգնելով հարցակվեր այդ սոց երկրների Ուկրաինա եւ այլն վերցնեին եւ իրենց բալանսը հեռավորությունը իրենց երկրից ավելի մեծացնեին դրա համար ինչպես նշել եմ այդ մարդուն որ անգլիացիներին տվեց այս բոլոր տվյալները պետք է մենք հայերս շատ մեծ շնորհակալություն հայտնենք եւ այսօր Պուտինը փորձում է եւ խաղալ իր մերձավորների եւ Էրդողանի խաղը եւ աշխարհի տերերի խաղը, որ աշխարհի տերերը լավ գիտեն։ Հարց 6. Մեղավորները ովքեր են սրանցից ավելի շատ մեղավոր եւ ինչ են չորսն էլ մինչ օրս գործում։ Նրանց համար ամենամեծ սրբությունը, որ ջանները քոս է ընկնում, երբ որ տերերի ծրահանք չեն ստանում եւ մի սրիկայություն չեն կատարում եւ մտածելով որ այդտես
Ai es tasokit el merak. Ai es շուկան էլ փակեցի, 1000 հոգի էլ սովամահ կլնեք, կգաք հետևս կամ, սրանց հոգեբանությունը այլն է, լրտեսների հոգեբանությունը, ցանկացած մարդ չի կարող լրտես աշխատել, սա էլ մի տեսակ է, որ աշխատում են միայն կատարյալ տականքները, եւ այս տականքների մեջ ամենամեծ տականքը, որին ստեղծեցին, դա Նիկոլն է, եթե հրատապ ձևով Նիկոլին եւ ամբողջ բանդային Հայաստանում չհեռացվի, ապա նշեցի անգլացիների երկու նախադասությունը բավական է, որ բոլորիդ վրա մեծ քար դնեն եւ այդ քարը ընմիշտ մնա ձեր վրա։ Դրա համար հայաստանցիները մտածեք եւ հասկացեք, եւ այստեղ նաեւ Փետրվարի 6-ին երեկոյան 22:35-ին 22:47-ին Նիկոլը եւ Սերժը մեկնում են Լևոն Տեր-Պետրոսյանի տուն, Ռոբերտը այդտեղ չի լինում եւ երեքով ինչ որ խորհրդակցություն են ունենում։ Այդ խորհրդակցությունը ճիշտ է, մեզ համար այժմ դեռ գաղտնի է, բայց ինձ թվում է նրանք կազմակերպում են նոր սրիկայություն Հայաստանի եւ հայ ժողովրդի նկատմամբ։ Դրա համար պետք է ավելի ուշադիր լինել եւ համախմբված լինել։ Միևնույն ժամանակ նշեմ նաև այն օլիգարխ կոչված Հայաստանում այդ տականքները Սերժի եւ մնացածի քարը փեշներից ցած գցեք եւ ժողովրդին կազմակերպեք սրանց ոչնչացնելու։ Ձեր ճակատագիրը եւ ձեր ընտանյոք ազգով հանդերձ շատ սարսափելի է լինելու, ինչպես նաև սրանց։ Դուք արդեն դուրս եք եկել աշխարհի տիրոջ դեմ խաղել եք խաղում եւ նույնն է վերաբերվում է, թող այս ոչխարները դիտեն այս ֆիլմը եւ հասկանան։ Հարց 7-րդ, ԱՄՆ-ի քայլերը։ Ինչու է ԱՄՆ-ը դանդաղ քայլեր կատարում, ինչու է ԱՄՆ-ը հեռահար նաեւ մեզ զգուշացումներ անում Ադրբեջան, Ռուսաստան եւ այլն, եւ ինչ որ ձեւով նաեւ մեզ։ ԱՄՆ-ը Հայաստանում ունի 1000 օկեանոս դեսպանատում, նրանք լավ էլ գիտեն Նիկոլնով է, նրանք լավ էլ գիտեն Սերժեով է, նրանք լավ էլ գիտեն հրապարակում նստած Սեմուշկա վաճառող Վարսիկ Տոտանով է, նրանք բոլորիդ էլ լավ գիտեն, եւ նրանց ցուցակները մենք նայելով գիտենք, որ Նիկոլը որքան գումար որտեղ ունի, Նիկոլը ինչ սրիկայություններ է կատարել, որտեղ է կատարել, ինչպես է կատարել, Նիկոլը ինչ կարգի սրիկա է։ Իմիջիալյոց ասեմ, որ այս 4-ի մեջ Նիկոլը այս 4-5 տարում ավելի շատ եւ ավելի գրեհիկ սրիկայություններ եւ փողաշորտություն է կատարել, քան այս 3-ը միասին վերցրած այդ 30 տարիների ընթացքում։ Դրա համար նրանք Նիկոլին պատրաստեցին Հայաստանը սկուտերի վրա անցնելու, եւ Ամերիկան լուրջ չէ, Ամերիկան իր ցանկացած քայլը ցանկացած պահի կարող է կատարել, նա միայն հետևում է, թե իրականում հայերը իրականում ով են, ինչ են այսքան թշվառ, ինչի չունեն կամք եւ ինչի որևէ մեկի մոտ չկա միզենք, որպեսզի սրանցից որևէ մեկին կենդակահարի, իսկ ինչ վերաբերվում է այլ հարցերին, նրանք աշխարհը, ինչպես նշել եմ, անգլացիների հետ հսկում են եւ սարդի նման ամեն տեղ ունեն իրենց մարդիկ, իրենց հնարավորությունը եւ իրենց ցանկացած պահի կարող են ցանկացածին հարված հասցնել։ Ինչի Իրանի վրա արձակվեցին? Իրանի վրա արձակվեցին երկու պատճառով. Ռուսաստանին այդ անօթաչուներ վաճառելու, եւ երկրորդը, որ նորից ցանկանում է ատոմային զենք ունենալ։ Ատոմային զենքը Իսրայելը տարածաշրջանից հեռանալուց հետո հնարավոր է Հայաստան վրա ստանա, ուրիշտեղ
ամնը ցանկություն չունի ատոմային զենք տեղադրելու, թվականակով 8-2 ատոմային զենք ինքնապաշտպանության համար Հայաստան կամ Վրաստան կամ Հայաստանում ավելի շատ 60% հավանականությունը այդ է, դրա համար հասկացրեց, որ մեր խաղի կանոններով պետք է աշխատես, ոչ թե քո խաղի կանոններով. Չինաստանի նկատմամբ ԱՄՆ-ը ինչ կարող է կատարել, Չինաստանի նկատմամբ կարող է ԱՄՆ-ը միակ արագ քայլը կարող է կատարել ազատ շուկան փակելով ամբողջ Եվրոպան եւ ստիպելով Աֆրիկա եւ այլ երկրներ ազատ շուկան այլևս չկա, չինական ապրանքները կկանգնեն եւ Չինաստանը մեկ շաբաթվա մեջ կարող է բանկրոտի ենթարկվել կամ սովամահության մի 6 ամսվա ընթացքում. Հա թե ինչ կարող են կատարել, ինչպես նշել եմ շատ շուտ ֆիլմերում, ազատ շուկան բացեցին, որպեսզի մյուս երկրները սկսեն արդյունաբերությունը վատաշխատել, փակվել արդյունաբերական հիմնարկները, իսկ հիմնական արտադրողները լինեն Չինաստանը, իսկ շորեղենի տեսակետից նաև Թուրքիան, իսկ ցանկացած պահի կարող են դա փակել և Չինաստանը լավ էլ գիտի, որ դա կարող են կատարել և այդ 1-3 միլիարդին Չինաստանը չի կարող պահել երկար ժամանակ. Հարց ու երրորդ, հայաստանցիների ապագան. Այստեղ այս տականքան լակոտին, կարելի ասել ոչխարան լակոտին, ինչի համար եմ դրել այստեղ. Արծիվը ինչ է հանդիսանում Հայաստանի, հետագայում աշխարում շատ երկրներ արծիվ են տեղադրում իրենց զինանշանի վրա. Հայկական արծիվը ոչ թե դա զինանշան է ուժի միջոց, այլ խելքի հնարամտության միջոց, որ կատարել է դարերի ընթացքում այս թռչունը. Եթե այս թռչունը չբարձրացներ օդ և չգցեր տարբեր հացահատիկային տեսակներ կայծակի ժամանակ հիմնականում և նրանք նոր տեսակներ կամ հացահատիկի մի հատիկից բազմա հատիկ չստացվեր, միակ պատճառը այս թռչունն է, որը ճշգրիտ կատարել է մարդկանց գիտնականների հրահանգը բարձացել իր կտուցի վրա ունենալով այդ ամենը և գցել. Դրա համար հայկական, հին հայկական բոլոր զինանշաններում և դրոշների վրա նույնպես եղել է արծիվի նշանը, դա խելքի հնարամտության և աշխարը փրկելու միջոց է եղել այս կենթանին, այս թռչունը, որը դա կատարել է, իսկ այս ոչխարը խփել է և պարծենում, որ ինքը նման կենթանի է ոչնչացրել, իմիջիայլոց այս թռչունին ոչնչացնողներին տեղում պետք է գենդակահարել, և հայաստանցիները ինչ է սպասում, հայաստանցիները պետք է հպարտանան իրենց անցյալ նկարներով, ինչպես այստեղը, որ լավ խորոված են կարողանում կատարել, և որ անգլացիները կդնեն մեծ արդեն շիրմակար նրանց գերեզմանը։ Դրա համար խելքները, գլուխները թավակեք, և աշխարի բոլոր հայերին է վերաբերվում, վրեժառուներ և խելացի մարդիկ և հարուստներ, ոչնչացեք միանգամից այս Նիկոլա Սերժա Ռոբերտա Լևոնական բանդան և ստեղծեք այն, որ այսօր աշխարի տերը ցանկանում է մեզ փրկել իր օգուտի պատճառով, որպեսզի մենք էլ կարողանանք նրանց օգուտ տալ մեր փրկվելու հնարավորության պատճառով. Ժամանակը սուղ է և ժամանակը մեզ չի սպասում. Հարց 9. Ռուսահայերի ապագան. Ռուսահայերի ապագան, նրանք միայն կարող են Լավրովի ձեռքը սեղմել,
ստանալ, որ Պուտինը շատ սիրում է հայերին եւ հետագայում հայերին բռնաբարեն ոչնչացնեն, ինչպես եղել է Ռուսաստանում։ Ռուսաստան այդ կոչվածում բոլոր հազարամյակներում վերջին 300 տարվա ընթացքում, այսինքն քանի որ այդ ընթացքում են նրանք մեր նկատմամբ ունեցել այդ որոշումը ոչնչացնել մեզ այդտեղից, իսկ հայերին ինչ է սպասում։ Ռուսաստանի բաժանման եւ Ռուսաստանի ոչնչացման, որը մոտենում է իր արդեն նորմալ, ինչպես ասում են, երբ որ մարդուն աշխատանքի ցանում են, մարդը դեռ կարողանում է մի քանի հավաքած, թե սառնարանում, թե պադվալում ունեցած ուտեստներով որոշ ժամանակ ապրել, որից հետո արդեն սկսում է սովը նեղել, գումար չկա, ոչինչ չկա։ Ռուսաստանում արդեն գարնանը կստեղծվի այդ, որ սով է, աշխատամիջոցներ չկան, աշխատանքային տեղեր, գործարաններ մեկը մյուսի հետևից փակվում են, եւ մինչեւ հունիս-հուլիս ամիսները Ռուսաստանը ընդհանրապես կրախի կհայտնվի։ Դրա համար Պուտինը պետք է բաց թողնի այդ զենքերը, իսկ հայերին խորհուրդ է տրվում, ովքեր հնարավորություն ունեն, հեռանան Եվրոպա եւ Հայաստան, այլ ճանապարհ դուք չունեք, իսկ Սիբիրի մասում գտնվողներին Մոնղոլիա, քանի որ Մոնղոլիան ԱՄՆ իսկողության տակ է, այնտեղ ընդհանրապես ոչինչ չէ լինել, չի կարող, եթե կարող եք, կարող եք Մոնղոլիայում հանգիստ ապրել մինչև երրորդի վերջը։ Հարց 10-ը, սա երրորդ հարցի նման շատ կարևոր հարց է, այստեղ հարցը նա է, թե երրորդ համաշխարհայինի պիկը ինչպես է լինելու և ոնց է լինելու։ Պուտինը առաջին հերթին բաց կթողնի Կիևի վրա ատոմային զենք, որից հետո Պոզնան, Կրակով, Բուդապեշտ, Բուխարեստ եւ այլն այստեղ, եւ հնարավոր է մինչեւ այսպես, թեպետ նաեւ Գերմանիայի վրա նույնպես հնարավոր է մինչեւ այսպես Հունաստանին հանած, սրանց բոլորի վրա գցի ոչ թե հզոր մեգատոնոց զենքեր, այլ այնպիսին, որպիսի մարդիկ մահանան, քանի որ տիրոջ հրահանգը այդպիսին է, հնարավոր է, որ ստիպեն Թուրքիայի վրա, եթե այժմ ռուսները, թուրքերը Հայաստանի հարցը չլուծեն եւ դրանից հետո նաեւ չլուծեն այստեղ Ուկրաինայի հարցը, ապա ըստ դերերի պետք է գցի նաեւ Թուրքիա Անկարա Ստամբուլի մոտակայքում, որից հետո պետք է օգնի Հնդկաստանին Պակիստանի վրա 3-4 զենք գցվի։ Այստեղ նաև Չինաստանին փորձում են ամերիկացի հակառակ դարձնել ռուսներին, եւ այս խաղում այժմ շատ զգուշ է խաղում Պուտինը եւ շատ խորամանկ, բայց անգլիացիք հասկացրեցին, որ սա պետք է մնա, սա պետք է մնա, եւ մեզ մոտ այսքան մասում, որտեղ շեշտում եմ, ատոմային զենք չի օգտագործվել։ Պիկի ժամանակ ատոմային զենք օգտագործվել է նրա համար, քանի որ եւ դեղամիջոցներով եւ այլ միջոցներով հնարավոր չեղավ աշխարհի բնակչությունը քիչացնել, եւ ես համաձայն եմ նրանց հետ, աշխարհի բնակչությունը պետք է լինի 1, մաքսիմում 2 միլիարդ մարդ, հետագայում դարձվի մինչև 500 միլիոն մարդ, եւ դա լավագույն 500 միլիոնակն է, որը կարող է երկիր մոլորակում ապրել եւ գոյատևել, մնացածը ավելորդություն է երկիր մոլորակում, եւ այդ պատճառով մյուս աշխարհամասերը ես չեմ ներկայացնում, Ճապոնիան արդեն Ռուսաստանին ներկայացնում է պայմանագիր, որ իրար վրա չհարցակվել, քանի որ Ճապոնիան չի ցանկանում ատոմային զենքի զոհ դառնալ, այստեղ հնարավոր է նաև Կորեան եւ Չինաստանը իրար մեջ բաց թողնեն, իսկ եթե Կորեան բաց թողեց, ապա այդ
դեպքում երկու կորեաները պետք է միավորվեն եւ Չինաստանի դեմ պայքարեն։ Այստեղ հարցն է Չինաստանում մարդաբնակչությունը եւ միևնույն ժամանակ այս մասում մարդաբնակչությունը քիչացնել, իսկ Հնդկաստանի Պակիստանի միջոցով նաեւ։ Իսկ մեր տարածաշրջանում ոչինչ չեն գցելու, իսկ ինչ է կատարվելու մեր տարածաշրջանում, ինչ են ցանկանում կատարել։ Այս տարի արդեն գարնան ամրանը, Նիկոլը անմիջապես պետք է հեռանա և Նիկոլից հետո նշանակվողը պետք է բարձրացնի այս հարցը։ Առաջին հերթին այս հարցը։ Եթե այս հարցը մակում չբարձրացվեց, ապա նշում եմ հայերի վրա գերեզմանաքար են դնել։ Իսկ եթե բարձրացվեց, մինչև օգոստոս ամիս այս հարցը կմտնի դատարան, դատարանում անգլոսաքսերը արագ այդ հարցը կտան վերլուծության և անմիջապես այս ամենը կանցնի Հայաստան։ Իսկ եթե դա չկատարեք և Նիկոլը պետք է մնա իր բանդայում, որոնք արդեն ծախված են, նրանք չեն կարող երկու բևեռով աշխատել, միշտ երբ որ արդեն ծախվում են մեկին, նրանց պետք է հանվի դրվի նորին։ Եթե Նիկոլին շատ սիրում եք, Նիկոլին տարեք ձեր տանը գարդերոբում պահեք և պետք է նշանակվի իրոք մաքուր ազնիվ հայ։ Այժմ նաև հարցերից դուրս ամենամեծ հարցը Բևերի իրական անդամները ովքեր են։ Նորից նշեմ, Բևերի իրական անդամները ովքեր են և ովքեր չեն, դրանք ինձ համար կարևոր չեն։ Կարևորը նաև որ այդ մարդիկ հայկական փաստաթուղթը, բարաթը ասում են որտեղ է և նրանք այդ բարաթի կողմնակից են։ Միգուցե նրանք նույնպես Լևոնյան ճղճին բանդայի անդամներ են, միգուցե լավ մարդիկ են, դա չի հարց։ Ինչպես Նիկոլի ժամանակ ասացի, պետք էր Նիկոլին բռնել, հեռախոսը վերցնել, տեսնել, որ Նիկոլը Սերժեյ Լակոտն է։ Եվ երկրորդը, այդտեղ նորից բարձրացել եմ այս հարցը, որ Նիկոլի չորս կողմը հավաքվեք և ասեք, մենք էլ ենք հեղափոխությունն անում, մենք էլ այս գործերին պետք է նստենք, դու պետք է չնստես այս գործերին, թե այնտեղ ինչ էին կատարելու, եթե միավորված լինեիք, ապա կարող էիք և Նիկոլին ոչնչացնել, դու գնստել և այլն։ Այդ խաղի ժամանակ Նիկոլին գցել, դու գնստել, թեկուզ գնդակահարել, Նիկոլի հետևից դանակը կոխել, սիրտը և վերջ, չկա Նիկոլի այդ շարքերի ժամանակ։ Կարող էիք այդ ամենը կատարել և կտեսնեիք, որ Սերժան նորից վերցրեցին իրեն ձեռքը կամ դուք կարողացաք հեղափոխություն կատարել։ Նույն այսօր Բևերը լավն է, թե լավը չէ, բարձրացնում է այդ հարցը, չի բարձրացնելու այդ հարցը, դուք ինքներդ Բևերի հետ օրինակի համար նորքի զանգվածը 10,000 ազնավորություն, հավաքվել եք իրար հետ, լավ հայերդ եք, գնացեք ասեք, մենք էլ ենք ձեզ միանում, 10,000-ից 2-ին պետք է 10 այս պաշտոնները, որ պետք է նստելուց հետո Սերժիկ, Մերժիկ բոլորին սննկացնենք, եթե չէ, ուրեմն դուք չեք նստելու և ձեր դիմակը կպատրվի։ Արեք այդքանը, իսկ եթե տանը նստած դիվանը քշելու, նորից եմ կրկնում, անգլոսաքսերը դնելու են ձեր վրա ձեր գերեզմանաքարը։ Ես չեմ ցանկանում ավելի մանրամասն ցուցադրել նրանց կամ ասել նրանց վերջին խոսակցությունները, շիրմաքարը դրվելու ձեր վրա։ Արագ ձևով այդ ոչխարին հեռացրեք և անմիջապես պետք է նոր նստողը հայտարարի, որ այս ամենը դա հայկական էթնիկ հող է, ինչպես նաև նշել է անգլիական խորհրդարանը։ Եթե դա չեք կատարելու, իմ ասած ֆիլմերը, նկարահանած ֆիլմերը, դրանք բոլորը զրո են։ Սա է կարևոր հարցը։ Բևերին չեք ցանկանում, Բևերը 10,000 հոգի է, 50,000 հոգով հավաքվեք, Բևերին ասեք, այս 4 հոգիդ գալիս եք մեզ հետ, բարձրացնում եք այս հարցը, մնացածը մենք ենք եկան, կատարեք այդքանը։ Իմիջալուց ասեմ, թաղապետներ,
այդ ոստիկաններ, դատավորներ, դատախազներ, քիչ ու շատ ինչ-որ Հայաստանի ունևորներ, որոնք Հայաստանի հաշվին է կարստացել, ոչ է դրսից բերված փողերի, բոլորից ճակատագիր է, շատ դաժան է լինելու, դրա համար եւ ձեզ փրկեք, եւ ձեր երկիրը փրկեք, այլ ճանապար դուք չունեք, աշխարում դուք օտար եք, եւ աշխարը ձեզ չի ընդունի, եթե այս կտորը չկա, նշդեն, ճիշտ է, հայերին համոզեց, որ աշխարով մեկ, մեկ վատը զգա, Հայաստանը կա եւ ցանկացած ազգի հետ է կատարվել նման բան, հանգստացան, դուք չեք հանգստանալու, եթե այս հողակտորը չեղա, դրա համար խելքներդ, գլուխներդ հավաքեք, այդ 15 զոհի համար պետք է արդեն կես միլիոնից ոչ պակաս արդեն ոտքի կաննեիք Նիկոլին ոտնատակ տայիք, Բերձորի միջանցքի համար նույնը, նույնը ցանկացած հարցի, բայց բոլորդ քնածեք, նորից եմ կրկնում, սա ձեզ համար ամենաճակատագրական պահն է, ամենաճակատագրական, սա ոչ թե միայն խորհրդարանը, որը ավելի շուտ էր այդ ամենը տեղի ունեցել, կամ մյուս հարցերը, որոնք ասացի, այսօրվա իմ ունեցած տվյալներով ձեր վրա իրոք գերեզմանակարգ կդնեն, եթե այդքան անտարբեր եւ լկտի Նիկոլին դնելով փորձեք աշխարհի տիրոջը վիրավորել Պուտինի հրահանգները կատարել, այսքանը։